Acarabeti hem spinnera met narkelen. Acarabet KTM, mișt stați la velin. Բարո վարչապետ, շնորհակալություն այսօր հանդիպան համար, շնորհակալություն բոլորին, ովքեր այսօր ներկա են այստեղ։ Միջազգային փորձագետները նշում են, որ տնտեսության, համաշխարհային տնտեսության մոտավորապես արդեն 80%-ը, տնտեսության ավելյալ արժեքի 80%-ը ստեղծում է ինտելեկտուալ աշխատանքը, հետևաբար ինտելեկտուալ մարդիկ։ Ես կընտրեի ձեր տեսակետը, ձեր կարծիքը կապած հետևյալի վերաբերյալ. Ինչ տեղ, դեր և նշանակություն է ունենա ինտելեկտուալ մարդը, մասնարապես այն մարդը, որ ունի կրթություն, գիտելիք, երկար տարիների փորձ, աշխարհայաց, սկզբունքներ, ազնիվ, պետական կառավարման դրանք մակարդակում, ապարատում, օրենսդիր, գործադիր մարդում, բիզնեսում, ու չէ, պետական կառավարման ապարատի գիտելիքահենք սպասարկման հարցում և անուր առմամբ կարող է պահանջված նման մարդը հանրության կողմից և միգուցե որոշ դեպքերում կարող ինքը կարող է ուղենիշ հանդիսանալ երիտասարդ ծերերի զարգացման հարցում։ Գիտեք, ես այդ թեմայի վերաբերյալ մի քանի անգամ խոսել եմ աշխատանքի ինտելեկտուալ հատվածի հետ, ասելով, որ այն օրակարգը, որ մեր առաջ դրված է, այդ օրակարգը հնարավոր է լուծել մեն առաջին հերթին մտավոր աշխատանքով, ընդ որում սա վերաբերվում է ողջ օրակարգին, քաղաքական, տնտեսական, աշխարհքաղաքական, արտաքին քաղաքական, այսինքն միշտ այդպես եղել, հիմա ավակի դա առավել լավ է գիտակցվել, որ ինտելեկտուալ աշխատանքն է առաջընթացի շարժիչը։ Բայց էլի մենք պետք է վերադառնանք հետևյալ թեմային։ Տեսեք, որ ասում ենք ունի կրթություն, գիտելիք, ընդունակություններ, մենք պետք է հասկանանք, կոնկրետացնենք, ինչ նկատի ունենք սա ասելով, որովհետև ասենք օրինակ, արդյոք մենք երաշխավորում ենք Հայաստանի Հանրապետության բուհական համակարգը, հենց այսօր տնտեսագիտության ֆակուլտետը, Երևանի պետական համալսարանի, արդյոք երաշխավորում է, որ այն մարդը, որ այստեղից դուրս է եկել դիպլոմը ձեռքին, ինքը ունի կրթություն, ինքը ունի գիտելիք, ինքը ունի հմտություններ և ինքը կարող է լուծել կոնկրետ խնդիրներ։ Եթե այստեղից ենք սկսում խոսակցությունը, եկեք այստեղից սկսենք խոսակցությունը, որտեղ օրինակ ես տպավորություն ունեմ, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, որ բոլոր դեպքերում չի, որ այդպես է։ Այո, պարզ է, որ նույն տնտեսագիտական ֆակուլտետը ավարտող բազմաթիվ ուսանողներ ունեն և կրթություն, արդյունքում իրենց ունեցած դիպլոմը նշանակում է և կրթություն, և գիտելիք, և հմտություն, և կարողություն, բայց արդյոք բոլորի դեպքում ես նույն նախադասությունը կարելի է օգտագործել։ Պետք է սկսել այստեղից, որտեղ ես օրինակ գիտեք, կարող է սխալվեմ, բայց չեմ հավատում, որ Հայաստանի, հենց այսօր Հայաստանի Հանրապետությունը կրթություն, գիտելիք, հմտություններ ունեցող մարդը չի կարող աշխատանք գտնել, ես դրան չեմ հավատում, որովհետև եթե ինքը չի կարող աշխատանք գտնել, ինքը իր համար կարող աշխատանք ստեղծել, ուրեմն մի հատ ուրիշ երրորդ տարբերակ, ես գուցե իմ կենսալ, իմ փորձը էտա ցույց տալիս, բայց իմ վերլուծությունն էլ այդ ցույց տալիս, որովհետև հնարավոր չի, որ Հայաստանի Հանրապետությունում կրթություն, գիտելիք, հմտություն ունեցող մարդը որևէ ոլորտում չգտնի աշխատանք։ Դա ես ուղղակի բացառում եմ, որովհետև այդ կրթություն, գիտելիք, հմտություն ունեցող մարդը նաև ունի հմտություն, կներեք կոպիտ, կարող է մի քիչ կոպիտ հնչի, բայց ինքը իրեն կարևոր դարձնելու որևէ տեղ, որևէ հիմնարկի համար, որևէ միջավայրի համար, որևէ հանրության համար։ Եվ հետևաբար հենց մենք ես պետք է նկատի ունենանք, հաշվի առնենք նաև կրթություն, գիտելիք, հմտություն ասելով, թե ինչքանով է մարդը իր ունակությունը կարողանում կարևոր դարձնել հանրության համար։ Եթե այսօր նայենք աշխարհում հաջողակ մարդկանց պատմությունը, մենք կտեսնենք, որ հենց այս բանաձևն է աշխատում։ Եվ հետևաբար միշտ է այդպես եղել, մենք անկախ դրանից բարձրաձայնենք, չբարձրաձայնենք, առավել ևս հիմա այդպես է։ Եվ որ այդ ինտելեկտուալ աշխատանքը պետք է տեղի ունենա,
Եվ այդ ինտելեկտուալ աշխատանքի եւ փորձագիտական հանրության ես կոնկրետ հարաբերություն եմ առաջարկում։ Մենք ասում ենք, որ մենք ուզում ենք ունենալ այսպիսի տնտեսություն ունեցող երկիր, եւ այդ այդպիսի տնտեսություն ունեցող երկիր կառուցելու համար ստացել ենք մանդատ մեր ժողովրդից։ Հետևաբար սա քաղաքական խնդիրն է, եւ հետևաբար ինտելեկտուալ աշխատանք է պետք սա կյանքի կոչելու համար։ Ելի տնտեսագիտական հանրության հարաբերություն այս խնդրի հետ, պատկերացնում եմ հետևյալ կերպ։ Տնտեսագիտական հանրությունը պետք է իր քննադատություններով, իր առաջարկություններով, իր դիտողություններով ցույց տա կառոցի մտավոր ինտելեկտուալ աշխատանքի միջոցով գծի են տեսական ճանապարհը, որով մենք կարող ենք հասնել այդ արդյունքին, եւ այդ տեսական ճանապարհը պետք է գործնականում անցնելու գործը արդեն պետք է լինի կառավարության։ Բայց կներեք, պարոն Սարգսյան, իմ հարցին այնուամենայնիվ ես կուզեի կոնկրետ արձագանք։ Հիմա ասենք, օրինակ, Երևանի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետը երաշխավորում է, որ բոլոր այն մարդիկ, ովքեր այստեղից դուրս են գալիս դիպլոմա ձեռքին, ունեն պատշաճ կրթություն, ունեն պատշաճ գիտելիք, ունեն պատշաճ հմտություններ։